կուսակցության վրա։ Պարոն Մեղեկյանը լավագույն թեկնածուն է Վաղարշապատի համար, հենց նույն այն տրամաբանության մեջ, որ ինքը թերևս միակ մարդն է, որը կառավարման պրոցեսին որպես ղեկավար մասնակցել է եւ Խոյ համայնքում որպես համայնքի ղեկավար եւ Վաղարշապատում որպես համայնքի ղեկավարի տեղակալ, քաջատեղյակ է համայնքի խնդիրներին եւ որպես իմ նշած պաշտոններում աշխատելով եւ որպես Արմավիրի մարզպետ եւ դրանից առաջ որպես Արմավիրի փոխմարզպետ, եւ ես կարծում եմ, որ էջմիածնեցիները, Խոյ համայնքի գյուղական բնակավայրերի ներկայացուցիչները ավելի լավ ընտրություն չունեն, քան պարոն Մեղեկյան։ Իսկ ինքն է գլխավորելու ցուցակը ԿՀՊ-ի ընտրություններին արտահայտվել։ Այո, կուսակցության վարչությունը ունի այդպիսի որոշում եւ պարոն Մեղեկյանը գլխավորելու է մեր նախընտրական ցուցակը։ Իսկ նախկին համայնքապետի հետ կապված, այսպես պարբերաբար Գասպարյանի մասին է խոսքը, պարբերաբար նա այսպես սկանդալային կոռուպցիոն ինչ-որ սկանդալների կենտրոնում է հայտնվել, բայց մինչ օրս որևէ ինչ-որ բացահայտում կամ պատասխանատվության չի ենթարկվել, լավ, այսպես ասեմ։ Հարգելի գործընկերներ, այդ հարցի հասցեատերը ես չեմ, տիկին Գասպարյանը հրաժարական է տվել համայնքի ղեկավարի պաշտոնից, ինքը մեկնաբանել է իր հրաժարականը, մենք հարգում ենք տիկին Գասպարյանի որոշումը եւ ես դրան ավելացնելու ոչ